ուղի տանդուրը քաթով բացի, դա կապ չունի որտեղ է։ Ես ձեզ առանց զգուշացնելու կարամ ձեր տանդուրը քաթով բացի։ Կարամ, ես եթե քաղաքացի եմ, ես իրավունք ունեմ, ես պետական մարմին եմ, չէ, ինքը երբ ճտտվում է, ես պոստեր եմ բացում։ Դե իրենք պատճառաբանում էին, որ սա պետական հիմնարկ է, մարդիկ էլ անօրինական են։ Ոչ մեկի սեփականությունը չեմ, ոչ էլ ինքը իրավունք ունի իմ կնոջը տգլոր տեսնելու։ Նախ առավոտ 8-ից սկս, ու չի ասել բանը դրան, ես լսել եմ, այն ինչ որ եղել է։ Ոչ էլ իրանք իրավունք ունեն սպասեն, նայեն ոնց է քինըս կամ աղջիկը կապվում։ Թե իրանք իրավունք ունեն իմ դուռը քաթով բացել, կապ չունի պետականը։ Ապչունի ինչ ա, իրան գիտեն այդտեղ ընտանիք ա բնակվում։ Նախ հարգալից պիտի վերաբերվեն այդ մարդկանց հանդեպ, առաջինը։ Երկրորդ, եթե իրանք իրավունք ունեն քացով ներխուժել մետուն, իմ տուն, այդ իրանց տունը չի, իմ տունն ա։ Ես պետության հետ համաձայն եմ, ես էլ եմ պետական, բայց իրանց էլ չեմ, իրանց պետականի չեմ։ Երկրորդն էլ աղբյուր ես, իրանք եթե այդքան իրավունք ունեն, մեզ էլ կարան մի քիչ իրավունք տան խոսալու, իրանք թույլ չեն տալու մեզ խոսալ։ Եթե թույլ տան մեզ խոսալ, մենք ենք ասենք են, որ կա եղել ա ու լինում ա, մինչև հիմա, մինչև այժմ։ Այսօր հաջողվեց համոզել ոստիկաններին, որ երկու վրան տեղադրվի պատգամավորների միջոցով։ Ինչ կասեք այս մասին, հա, և ոնց եք այս վրան ութը տարի ծառել եմ, սկի Թուրքիա տտես չեմ վերաբերվել, ես ինքը։ Դե Թուրքը մեղ չունի, Թուրքին հրամանում են անում են, բայց իրանք էտ իրավունքը չունեին հրաման տալու, որ իր տան դուրը քաթի ճարտարապետ։ Շնորհակալություն։